Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, քննարկում ենք կառավարության ծրագրի կատարողականը, կատարման ընթացքը 24 թվականի կտրվածքով։ Ես կանդրադառնամ տնտեսական աճի էլեմենտներին, հնա եւ ինչպես նաեւ պարտքի հետ կապված որոշ դիտարկումներ կանեմ։ Եթե ժամանակը հերիքի, մի երկու միտքով էլ կկիսվեմ ձեր հետ։ Պարոն Թունյան, ես 6 տարից ավել, հա, դուք էլ մի անգամ նշեցիք, աշխատել եմ ձեր ղեկավարած հանձնաժողովում, եղել եմ ձեր ղեկավարած հանձնաժողովում, տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում, շատ բան եմ սովորել այդ ընթացքում եւ հատկապես ձեզնից եմ շատ բան սովորել, այնպես որ մի հատ բակալավրի մակարդակ արդեն ունեմ, ի շնորհիվ նաեւ ձեզ։ Մենք հիմա չենք շփվում իրար հետ, կշփվենք երևի մի որոշ ժամանակ հետո եւ մի գեղեցիկ շոգ ամառային օր կգնանք գարեջուր խմելու։ Ես գարեջուրը սիրում եմ շշով խմել, որովհետեւ այն կլկլոցը ինձ շատ է դուր գալիս։ Բայց այդ անգամ կխմենք գավաթներով։ Ես կխնդրեմ այդ գարեջուր վաճառողին, որ ձեր գավաթի կեսը լցնի մաքուր գարեջուր, մնացածը փրփուր։ Իմ գավաթի 2/3-ը մաքուր գարեջուր ու մի քիչ փրփուր, այնպես որ վիզուալ իմը կլինի ձերից քիչ։ Բայց կներեք, երեկ էլ այդ բառը արտահայտեցի, քյար բառը, որ տարբեր լեզու, ում քյարն է մեծ լինելու, կայֆ ստանալու իմաստով։ Իմը, որովհետև իմ մոտ գարեջուրը ավելի շատ է, եւ 7-րդ դասարանի, 8-րդ դասարանի խնդիրը, որ եթե այդ երկու գավաթներից սպիրտ թորենք, ապա իմ գարեջրի բանը գավաթից ավելի շատ սպիրտ կառաջանա, քան թե ձեր։ Հիմա տնտեսական աճի մասին։ Երբ որ ասում եք 5.9% տնտեսական աճ, անպայման դա պետք է կապեք հնա հարկեր հարաբերության հետ։ 23 թվականին հնա հարկեր հարաբերակցությունը եղել է 24%։ Կներեք, երևի ասենք լայն լսարանի համար եմ արտահայտում նաև, մի քիչ ավելի պարզունակ խոսեմ, էլի, պարզ խոսեմ։ Այսինքն, ինչ նշանակում 24.1%։ Եթե Հայաստանի Հանրապետությունում արտադրվել է ամբողջությամբ 100 միավոր կամ 100 դոլարի արտադրանք համախառն, ապա դրանից 24%-ը, 24 դոլարը պետության քյարն է, կոպիտ ասած, էլի կներեք այդ բառի համար։ 24 թվականին արդեն, որ ասում եք 23 թվականի նկատմամբ հնա աճել է 5.9%-ով, հնա հարկեր հարաբերությունը եղել է 23.6%։ Իջել է հնա հարկեր հարաբերությունը, փրփուրը շատացել է, պարոն Թունյան։ Հա, ես գիտեմ, դուք եզրափակիչ խոսքում կասեք, որ ոչինչ, պարոն Աղազարյան, այդ ներդրումը հետո կբերի, արդյունքներ կբերի։ Դե մենք ամեն տարի դա ասում ենք, ու արդյունքներ չի բերում։ Ու ամեն տարի էլ ասում ենք, մենք գտնվում ենք ոչ ստանդարտ վիճակում։ Ոչ ստանդարտ վիճակում ստանդարտ տնտեսագիտական գիտելիքները արդյունք չեն տա երբեք։ Եվ հետևաբար, երբ որ ես նաև խնդիրը լուծեցի այս կտրվածքով, էլի, էս էլ երևի 9-րդ դասարանի խնդիր է, դուրս եկա, որ եթե մեր հնա հարկեր հարաբերակցությունը թոնեինք 23 թվականի մակարդակով, որտեղ վարչարարությունը չի փոխվել, աշխատում է ՊԵԿ-ը նորմալ, որովհետև ահագին ստվեր է դուրս եկել, իրավունք ունեինք թողնելու նույնը։ Եթե թողնենք նույնը 24 թվականի վրա եւ հաշվենք, կդառնա, որ տնտեսական աճը այդ դեպքում ռեալ 3.7% է։ Այսինքն գրեթե երկու անգամ պակաս, քան նախատեսված է եղել։ Հետևաբար թվերը ներկայացնելուց պետք է նաև մի քիչ բան զուգահեռներ անցկացնել, որպեսզի ավելի հասկանալի լինի նաև լայն լսարանի համար։ Հիմա հնապարտք հարաբերակցությունը։ Ասում ենք մենք 50%-ի շրջանակներում ենք։ Էլի էլ իմ համեստ գիտելիքների շնորհիվ, նաև հանձնաժողովում ստացած, երբ որ մենք խոսում ենք այդ մասին, որ հնան պարտքը չպետք է գերազանցի, ցանկալի չի, որ գերազանցի 60%-ը հնայի, այն ժամանակ պարտքերը մոտավորապես 4% էին, միջինացված տոկոսադրույքը, 4%-ի չափ էին։ Այդպես էինք ընկալում, այդպես էի ես համենայնդեպս հասկանում, որ հա, ինչ որ չափորոշիչներ կա, որ ասում է, որ 60%-ից չպիտի ասի, դա արդեն կդառնա խանգարող հանգամանք սպասարկում եւ այլ եւ այլ։ Բայց հիմա, որ էլի մենք սենց հստակորեն ասում ենք, որ մեր պարտքը 50% է կազմում հնայի, բայց միջինացված տոկոսը 8% է։ Միջինացված տոկոսադրույքը 8% է։ Այսինքն ունենալ 10,000 դոլարի պարտք 8%-ով եւ 10,000 դոլարի պարտք 4%-ով, դրանք երկու տարբեր բաներ են։ Հենց սպասարկման իմաստով որտեղ հսկայական բաներ ա պետք, միջոցներ ա պետք։ Հետևաբար ստեղ էլ պետք է ինչ-որ ճշգրտումներ մտցնել հաշվարկների իմաստով։ Ես, բայց որպեսզի այնպիսի տպավորություն չլինի, որ մենակ քննադատողի դերով ենք հանդես գալիս, ես պետք է ասեմ, որ բաներ կա, որ ասենք անձամբ ես որոշակի մասնակցություն եմ ունեցել եւ շատ էլ իմ սրտով են, դա վերաբերում է գույքահարկին, մենք ճիշտ ենք վարվել եւ ճիշտ ենք վարվում նաեւ հիմա, որովհետեւ դա հիմնավորված քաղաքական տնտեսական տնտեսագիտական մոտեցում է։ Ինչպես նաեւ ես ճիշտ եմ համարում եկամուտների համընդհանուր հայտարարագրման քաղաքականությունը, չնայած մեր չէ, խորհրդարանում ներկայացված ընդդիմադիր գործընկերները բացասական շատ էլեմենտներ են նշում այս համակարգում, դե դրանք էլ կլինեն, դրանք էլ ժամանակի ընթացքում պետք է ուղղվեն եւ ճշգրտումներ մտցնեն, որպեսզի խուսափենք սուբյեկտիվ պահերից եւ բացասական դրսևորումներից։ Այսքանը, շնորհակալություն։